Բարձր եմ գնահատում Ռուսաստանի Դաշնության հետ ռազմավարական եւ դաշնակցային համագործակցության զարգացումը բոլոր ուղություններով եւ կարեւորում եմ խորհրդարանական փոխգործակցության խորացումը, նշեց ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը Ռուսաստանի Դաշնության սենատոր Եդինայա Ռոսիա կուսակցության գլխավոր խորհրդի քարտուղարի տեղակալ Անդրեյ Գլիմովի հետ հանդիպմանը։ Հակոբ Արշակյանն անդրադարձավ Ադրբեջանի սանձազերծած 44-օրյա պատերազմի հետևանքներին, որոնք մինչ օրս հաղթահարված չեն։ Ադրբեջանը չի կատարում 2020 թվականի նոյեմբերի 9-ի Կողմ հայտարարությամբ ստանձնած իր պարտավորությունները եւ չի վերադարձնում հայ ռազմագերիներին ու գերեվարված անձանց։ Ազգային ժողովի նախագահի տեղակալը երախտագիտություն հայտնեց ռուսական կողմին վերոնշյալ խնդիրների լուծման հարցում կանոնավոր օժանդակություն ցուցաբերելու համար։ Հակոբ Արշակյանը վստահեցրեց, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հետաքրքրված է Եդինայա Ռոսիայի հետ երկարատև համագործակցության ընդլայնմամբ։ Անդրեյ Գլիմովը երկկողմ խորհրդարանական հարաբերությունների խորացման գործում կարևորեց բարեկամական խմբերի ակտիվ գործակցությունը։ Հյուրն անդրադարձավ անվտանգության ապահովման խնդիրներին, աշխարհում տեղի ունեցող գլոբալ փոփոխությունների մարտահրավերներին, միջկուսակցական կապերի խթանման անհրաժեշտությանը։